Կյանքի ուղիներով հաղորդման հերթական հյուրը դերասան Սեպու Հաբիկյանն է։ Star News-ը հետևել է զրույցին, որի ընթացքում դերասանը խոսել է մի շարք թեմաների մասին, այդ թվում 2020 թվականին որդու 20-րդ թշնամու շրջափակման մեջ հայտնվելու, նրանից լուրջ ունենալու մասին։ Դերասանը նշեց հետևյալը. «Շուշի էր մեկնել, կամավոր. 20-րդ լուրջ չկար. Ես ամուր մարդ եմ եղել, բայց սիրտս պայթում էր, որ երեխայիցս լուրջ չկար. Չգիտեմ ինչ եղավ, բայց ես սկսեցի ահավոր ալկոհոլ օգտագործել. Շշով էի խմում, որ սիրտս չպայթի, ու կամ դրա, կամ սթրեսի հետևանքով կույրաղիքս վատ վիճակում էր. Հասրեցին հիվանդանոց, ու եթե կես ժամ ուշացնեին, կպայթեր կույրաղիքս. Վիրահատվեցի, օրեր շարունակ հիվանդանոցում էի. Մեկ էլ տղայիցս լուր ստացա. Ասաց, որ քարվաճարում են, հենց այդ վիճակում դուրս ենք եկել հիվանդանոցից ու գնացել իրենց հետևից. Այդ ապրումներից ես շատ վատ էի, սիրտս դուրս էր գալիս տեղից, վատ օրեր են եղել, չեմ ուզում դրանք հիշեմ, որդիս պատմում է, իրենց ուղությամբ կրակել են, ինչ-որ մեքենաներով քշել են»։ Զրույցի ընթացքում անկեղծացավ դերասանը։ Սեպուհը մանկության մասին խոսելով այն մեկ բառով անվանեց հրաշք։ Սեպուհի խոսքով ինքը չար ու արկածային, ակտիվ երեխա է եղել։ Սեպուհը 13 տարեկան է եղել, երբ հրաշքի նման ողմանկությունը մեկ օրում փոխվել է։ Հիվանդության հետևանքով մահացել է դերասանի հայրն ու տան ողջ հոգսը մնացել իր եղբոր ու մայրիկի վրա։ Աչքերիս առաջ գնաց, ես փոքր էի, կողքին էի, գրկած, մինչև այսօր լինում ա, որ այս տեսարանը աչքիս առաջ է գալիս, երազիս եմ տեսնում։ Հասկացանք, որ այդ պահից մանկական անհոգ խաղերը վերջացան։ Պետք է լրջանանք ու ինքներս մեր ճանապարհը հարթենք։ Դժվար օրեր եղել են շատ, դժվար էր ամեն ինչ։ Օրեր են եղել, երբ մաման ոսկեղեն էր վաճառում ու խանութից սնունդ էր գնում։ Դպրոցին, զուգահեռ ինչ-որ աշխատանքներ էի անում, որ գոյատևենք։ Մեծ դժվարությամբ, բայց անցանք այդ փուլը, նշել էր դերասանը։ Չնայած այն բանին, որ այս տարիների ընթացքում Սեպու Հապիկյանը շատ հարցազրույցների չի մասնակցել, դեռ տարիներ առաջ նա ևս մեկ անգամ խոսել էր իր կյանքի պատմության մասին ու նաև անդրադարձել ավտովթարի ենթարկվելու պատճառով ի հայտ եկած առողջական խնդիրների մասին։ Նա նաև անդրադարձել էր հանրության շրջանում իրանձի շուրջ հյուսված խոսակցություններին, հանդես գալով պարզաբանմամբ։ Եվ այսպես հարցը հնչել էր հետևյալ կերպ. Սեպու, հեռուստատիտողները սովոր են տեսնել ձեզ կատագերգական դերերում, սակայն հատուկ բաժին հեռուստասերիալում ձեր ունեցած դերակատարությունը օրինակ ցույց տվեց, որ դուք բազմապրոֆիլ դերասան եք և հաջողությամբ կերտում եք նաև այլ բնույթի կերպարներ։ Ինչ եք կարծում, ձեր դաշտում այսօր ստեղծված են պայմաններ, որոնք թույլ կտան դերասանին դրսևորել տարբեր ռակուրսներից։ Ահա այսպիսինն էր ժողովուրդ օրաթերթի հարցը, իսկ Սեպուհի պատասխանը հետևյալն էր. Այդ հնարավորությունները միանշանակ չկան։ Նախ, նախագծերի բյուջեն է սուղ, երկրորդ, դերասան հասկացությունն է արժե զրկվել։ Ես չէ, որ պետք է ասեմ, փողոցից ինչ-որ մարդկանց են հավաքում, բերում, նկարահանում, անունն էլ դնում են դերասան։ Ոչ միայն ես, այլև առհասարակ մի շարք այլ դերասաններ այսօր պարզապես դոփում են տեղում, առաջընթաց չունենք։ Բայց չէ, որ կատարիքային գործոնը, երբ երիտասարդ ես, ոգևորված ես, ձգտումներ ունես, հավատ ունես, որը որևէ բան կփոխվի, բայց 40-ից հետո հոգնում ես այդ վիճակից։ Ես օրինակ շատ կուզեի, որ որակյալ ֆիլմեր հաճախ նկարվեին մեր երկրում, ամենաշատը նեղվում եմ դաշտում տիրող ոչ պրոֆեսիոնալ մոտեցումներից, նշել էր Սեպուհը։ Հաջորդ հարցը հետևյալն էր. Երբ հանրային հեռուստաընկերությամբ մեկնարկեց հոսանքին հակառակ դետեկտիվ ֆիլմաշարը, որն իր բնույթով նման է հատուկ բաժին ֆիլմաշարին, հեռուստադիտողներից շատերի մոտ հարց ծագեց, թե ինչպես է ստացվել, որ դուք չեք խաղում այնտեղ, հատկապես եթե հաշվի առնենք, որ հատուկ բաժնում գլխավոր դերերից մեկում էիք։ Պատասխանը հետևյալն էր. Գիտեք, այդ հարցին ես չէ, որ պետք է պատասխանեմ, համենայն դեպս ես այդ ֆիլմաշարում հանդես գալու առաջարկ ոչ ոքից չեմ ստացել, տեղեկություն էլ չունեմ դրա մասին, չեմ հետևում, նշել էր դերասանը։ Մյուս հարցը հետևյալն էր. Նախկինում աշխատել եք Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական Մալյանի անվան կինոդերասանի թատրոնում, հիմա ինչու ձեզ որևէ թատրոնում չենք տեսնում։ Անկեղծ ասած, թատրոնում հանդես գալու մեծ ցանկություն ունեմ, բայց այսօր թատրոններում էլ տեղ չկա, բոլոր տեղերը զբաղված են,
Բացի այդ, դժվար է նկարահանվել սերիալում և դրան զուգահեռ խաղալ թատրոնում, իսկ ես ոչինչ չեմ ուզում անել մեկը մյուսի հաշվին։ Լրագրողի հաջորդ հարցը հետևյալն էր. Հիշում եմ, որ տարիներ առաջ ավտովթարի ենթարկվելուց հետո դուք լինելով սրտնեղած գրառումներ էիք կատարում սոցցանցերում, հիմա ձեր առողջական վիճակը ինչպես է։ Դրանից հետո շուրջ 3 տարի ես դժոխքի միջով եմ անցել։ Հիմա Փառք Աստծո ամեն բան արդեն հաղթահարել եմ։ Առողջական խնդիրները, որոնք առաջացան վթարից հետո, ինձ հանգիստ չեն տալիս մինչ օրս, բայց արդեն հարմարվել եմ դրանց հետ։ Մինչև օրս էլ ցավեր ունեմ, նշել էր Սեփուհը խոսելով իր առողջական խնդիրների մասին։ Եվ հաջորդ հարցը այսպիսին էր. Ձեր գրառումներից ոմանք այնպիսի տպավորություն ունեին, որ ձեր կողքին ոչ ոք չկար։ Դուք միայնակ էիք։ Սկսվեցին խոսակցություններ պատտվել նաև այն մասին, որ դուք ամուսնալուծվել եք։ Գուցե ժամանակն է, որ մեկնաբանեք այս լուրերը։ Սեփուհը պատասխանեց հետևյալ կերպ. Հնարավոր է, որ ինչ-որ ժամանակահատվածում իսկապես սրտնեղած եմ եղել, բայց դա չի նշանակում, որ անձնական կյանքում խնդիրներ եմ ունեցել։ Ինձ համար արդեն սովորական են դարձել նման մեկնաբանությունները։ Տեսեք, համացանցում այսօր ինչ է կատարվում, ում մտքով ինչ անցնում է, գրում է, առանց իմանալու ինքը ճիշտ է, թե ոչ, բայց չէ, որ մենք էլ մարդ ենք, քարից չենք, կարող ենք տրամադրությունների փոփոխություն ունենալ, որը ամենևին էլ կապված չլինի անձնական կյանքի հետ։ Բոլոր հետաքրքրասերներին ասեմ, որ չեմ ամուսնալուծվել, ամեն բան կարգին է, ես էլ ապրում եմ կնոջս և երեխաներիս հետ, անկեղծացել էր Սեփու Հապիկյանը տարիներ առաջ իր հարցազրույցի ժամանակ։ Մեկ այլ հարցազրույցի ժամանակ էլ Սեփուհը խոսելով մասնագիտական ու աշխատանքային դաթարների մասին նշել էր հետևյալը. «Սովորաբար նման դաթարների ընթացքում ժամանակս ընտանեկան միջավայրում է անցնում, ինչպես բոլոր մարդկանց կենցաղում. Եթերում չէի, որովհետև չկային առաջարկներ. Այնպես չէ, որ ես ինքնակամ, հանգստանալու նպատակով որոշել էի չնկարահանվել. Այսօր մենք ապրում ենք մի իրականության մեջ, որտեղ մեր աշխատանքային ընտրությունը մեծ չէ. Շատ առաջարկներ չկան, որ ընտրես ու որոշես, որտեղ պետք է նկարահանվես, որտեղ ոչ. Միանշանակ չեմ նկարահանվի անորակ նախագծերում, սակայն մեր ընտրությունը քիչ է և սահմանափակ», ասել էր դերասանը։ Նա նշել էր, որ առաջարկների բացակայությունից չի նեղվել, չնայած նկարահանվելու ցանկությունը միշտ էլ մեծ է։ Ֆորմայի մեջ մնալու համար դերասանը միշտ պետք է նկարահանվի, քանի որ դաթարները իրենց ազդեցությունը ունենում են։ Սակայն հարցի մյուս կողմն էլ կա. դերասանը չպետք է էկրանին այնքան լինի, որ հեռուստադիտողներին ձանձրացնի։ Դաթարից հետո վերադարձը ենթադրում է, որ մի որոշ ժամանակ պետք է գալու ռիթմի մեջ մտնելու համար, անկեղծացել էր Սեփուհ Ապիկյանը իր հերթական հարցազրույցի ժամանակ, դե իսկ Star News-ը այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել. Դերասանի անձնական կյանքի, անցած բարդ ճանապարհի և արտահայտած մտքերի մասին։